2008 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանը փոխանցել է ՀԺ-ին։ Հիմա թող իրանք իրար մեջ արդեն պարզեն։ Նախ, եթե Ռոբերտ Քոչարյանը հերքում է, ասում է հրապարակված փաստաթուղթը Մեղրին հանձնելու վերաբերյալ փոխանակելու սուտ ա, դա արդեն իր ներքին ընտանեկան հարցերն են Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, թող գցեն բռնեն իրանցից ով ա սուտ խոսում։ Մանավանդ էս վերջերս իրանք բան են, չէ, մեղրամիս են ապրում բոլորով իրար հետ Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը, Սարգսյանը։ Այդ իրանց մեղրամիսի շրջանակներում թող սենց տաքի, տաք, դե ինչ էթիկայի խախտում չի։ Տաքուկ, տաքուկ թող իրար հետ սենց նստեն ճրագի դիմաց եւ քննարկեն ով ա խաբում։ Հաջորդը, հաջորդը։ Եթե Ռոբերտ Քոչարյանը կպնդի, որ իր նախագահության տարիներին այդ փաստաթուղթը եղել է ռեգիստրում, դե մեր ու իրանց արանքում եղել է Սերժ Սարգսյանի ադմինիստրացիան։ Այդտեղ արդեն հարցերը Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի միջեւ են։ Էլի թող տաքուկ նստեն, բաները սավանները փռեն իրենց ոտքերին, որ չմրսեն եւ քննարկեն Սերժ Սարգսյանը որտեղ է կորցրել Քոչարյանի այդ փաստաթուղթը։